Պատերազմ հաղթելը պոպուլիստական միտինգ անելա, զավզարություն անելա, եկավ խոսած, չշկրվե գերակուն հրապարակարը, մեզ է միջ են ուտեսանք։ Եվ ի վերջո, սիրելի ժողովուրդ, ամեն ինչ մեզ խոսալով չի ելու։ Ամեն ինչ արդյունքներով ալի Երևան։ Այս մարդը մանուշակ մսուր մանկապարտեզի պատկերացումներով մտել է աշխարհականության մեջ։ Կրկնում եմ, մանուշակ մսուր մանկապարտեզի պատկերացումներով։ Երեխաներն են 5-6 տարեկանում իրենք այս բանվոցերին։ Քաղաքականության մեջ դեղանալ չկա, հիմար է դու ես, այս բան չկա։ Քաղաքականության մեջ կա հաշվարկաշա, կա ռազմավարություն։ Ոչ հաշվարկան են գիտի, ոչ շա ունի պետական, ոչ էլ ռազմավարություն ունի։ Գնաց գլուխը տանգած ասեց Արցախը Հայաստանը եւ վերջ։